Կառավարության առընթերցորդի պետական կոմիտեի եւ ԼՂՀ ֆուտբոլի ֆեդերացիայի աջակցությամբ 3 մեկնարկել է մինի ֆուտբոլի սիրողական լիարժեք մրցաշարը։ Մրցաշարն արդեն 5-րդ տարին անցկացվում է սիրողական ֆուտբոլի միջազգային ասոցիացիայի հիմնադիր համերկրացի Արմեն Բարխուդարյանի նախաձեռնությամբ ու հովանավորությամբ։ Ամեն տարի մայրաքաղաքում շրջանները ներկայացնող մինի ֆուտբոլի թիմեր հավաքվում էին Ստեփանակերտում։ Սիրողական ֆուտբոլի միջազգային ասոցիացիան 5-րդ անգամ կազմակերպվող առաջնության կանոնակարգում փոփոխություններ է մտցրել։ Ըստ այդմ խաղերն անցկացվում են նաև շրջաններում նույն ժամին։ Թիմերում կարող են ընդգրկվել 16-ից 40 տարեկանները։ Ամեն մի թիմ իր դաշտում հանդես գալիս եւ հանդես է գալիս հակառակորդի դաշտում։ Հիմա այսօր առաջին օրն է, որ սկսվում է այդ առաջնությունը։ Այսօր էլ Արցախ Ստեփանակերտը խաղում է Բերջորի հետ։ Իսկ մնացած թիմերը խաղում են իրար հետ, ասենք Մարտակերտը խաղում է Շուշուի հետ, Հադրութը խաղում է Մարտունու հետ եւ Ասկերանը խաղում է Խաչենի հետ։ Մրցաշարի առաջին փուլի արդյունքներով Դիզակ Ավո հանդիպումը 4-5, Ջրաբերդ Քիրս 2-6, Բերդ Խաչեն 4-14, իսկ խոշոր առավելության հաշիվը գրանցվել է Էլ Արցախ Բերձոր հանդիպմանը 25-2։ Եվ երրորդն էլ ասեմ, որ այդ բոլոր թիմերը ամեն մի թիմում թիմի հայտում կա 15 ֆուտբոլիստ հայտավորած, դրանցից 10-ը ամեն խաղի մասնակցում են։ Եվ մյուս առանձնահատկությունը նաև որ այդ թիմերի մարզիչներին ինչ-որ որոշակի գումար է հատկացրած, որ իրանք ոչ թե միայն խաղերի մասնակցեն շաբաթի մի անգամ, այլ իրանց թիմը մարզեն շաբաթի 2 անգամ, որ թիմերը ֆիզիկական նորմալ վիճակ ձեռք բերեն և հանդես գան, ասենք մի 120 հոգի ընդգրկված են, շաբաթ 2 անգամ մարզում են և մի անգամ խաղում են։ Հերթական հանդիպումները տեղի կունենան ապրիլի 6-ին, օգոստոսին սիրողական ֆուտբոլի միջազգային ասոցիացիայի հիմնադիր Արմեն Բախուդարյանի մասնակցությամբ կխաղարկվի մինի ֆուտբոլի Արցախի գավաթը։ 3 ադրենալինի պակաս չունեին բրոնզկամարտիկներն ու այդ մարզաձևի նկատմամբ ոչ անտարբերները։ ԼՂ բրոնզկամարտի առաջնությունն անցկացվել է տարբեր տարիքային խմբերում ընդգրկված մարզիկների ամենափոքրերից մինչև պատանիների մասնակցությամբ։ Готовились к этому первенству буквально месяц до этого начали все готовиться все мои Մեկ ամիս ենք պատրաստվել առաջնությանը իմ աշակերտներից 3 խումբ է այստեղ պարապում առաջնությանը մասնակցելու նպատակով 2 խումբ էլ Ասկերանից եւ Բերձորից է միացել մեզ Կարմիր եւ Կապույտան գյուներում հանդիպել են լավագույն բրոնզկամարտիկները դիտարժաներ ինչպես պատանիների այնպես էլ ամենափոքրիկ մարզիկների հանդիպումները Весовые категории значит так как на сегодняшний день мы не можем по отдельности проводить Այսօրվա դրությամբ չենք կարող առանձին հանդիպումներ անցկացնել տարբեր տարիքային խմբերում։ Աշակերտների պակասի պատճառով շատ քիչ խմբեր ունենք։ Այս առաջնությանն ամբողջ հանրապետությունում մասնակցում է ընդամենը 60 բռնցքամարտիկ։ Որոշել եմ սեղմել առաջնության շրջանակը եւ հանդիպումներն անցկացնել 2 օրում։ Լավագույն բռնցքամարտիկները կմեկնեն Երևան։ Առաջին հանդիպումը տեղի կունենա ապրիլի 6-ին 1999-ից 2000 թվականներին ծնված մարզիկների ընդգրկմամբ։ После чемпионата Армении мы ожидаем Конечно, едем туда с большим настроем. Մեզ տրամադրվածությամբ հաղթելու համար ենք մեկնելու Երևան։ Հայաստանի առաջնությունում հաղթած մարզիկը կպատրաստվի Եվրոպայի առաջնությանը։ Դա աստված հաջողությունն ուղեկցի մեզ եւ մենք արդյունք ցույց տանք։ Իհարկե դրական։